Բարև սիրելի հետևորդներ, սոր օզում ձեզ իմ կյանքից մի հետաքրքիր պատմություն էլ պատմեմ։ Ուրեմն ես սովորել էի 6-րդ, 7-րդ դասարանում ես, գրականության ժամը, մեր դասատուն ընկեր Գասպարյան Արաքսենը ինձ կանչում է, անջուկ էստի քաշ, ասում է, քինի Եփրաքսեն աստուն, այս սուրուստուն, քեզ մի պեն ընտլան, երկալ տար թող է մեր տան։ Դե մուք էլ էտիրեք հոգիս, էդ Եփրաքսեն տոյտունք, հտան մունք, հտան ընկեր Գասպարյան ակստի, մինչ ճանապարհ ուրիր այդ լի գտնում։ Դե էդքան էլ հռի չի։ Ասամ, հա լավ, քեզ հալմնդեղ, ասալ դե ընկեր Գասպարյանից բենում աղարկալստի, իրանք են լաս պսեիս, թա հա եկ։ Դուք պատկերացում չկլի ինչ են դուս կալև էս պիտի տանի։ Իրանց հարթնել են, ուրան դուս ակալեն, մին մծ, ացինկովնի վեդրա, ձյուվավլիկի։ Պատկերացնում եք։ Ին իմ պատրաստակամությունս, ին իմ ուրխութունս վեր դասատուեն հանձնարարությունը նանում, вообще վտանգի տակ է դրվել լի, որովհետև ես այդ վեդրան վեր երեմ կալաստի վեր պիցրցնիմ, էն ատափան կտրված չի, որովհետև իմ բոյս կարճ է։ Ես դասարան ամենակուճինում լա միշտ, մինչև 8-րդ դասարանս, միշտ շարքի վերջում լա վերջ։ Էն լենուրան թա, բալի կրլան չստանիս, թա ինչա ես տանիմ թող թող, մասան չէ, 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 կրլան, բա դասատուեն հանձնարարություն յանի անհեչ կան։ Վերջը, հալամ գլխին էլ բերանին 5-6 հատ էստի դրա բուրգը շինել, ասում ա, կասիս իտե մեր անվանի իբր թամաչինը խրիգել է։ Մի խնդրում լի հուվեր գյուդում ա, մի վիդրում ինչքան ձյուվատաղվարում իսկ կասիս կլի, ես իժուճում։ Նույնիսկ թվաց հատ այդ 1000 հատ ա, հալա 1000-ից էլ էվել, երևի 10,000 հատ, որովհետև ինձ զտետա տիելա լի խուխավխտես վերջ։ Այդ վեդրան յորմոնում, էլ քթա ինչ հնարքն էի անում, էլ մի ձեռքավ, էլ մի ձեռքավ, էլ հասեստի, ստի գնում չում հունց քինիմ, վեր ուժե, դի չրչրվել ա քեցամ հսալ մաշտղնալի համարյա տա մեր տանը քամակնդի մի տեսակ դուխում երկալել, այդ վեդրան ստիպի ցրցրալ, տիրել ուսիս ստիպեցուր։ Ինձ թվաց հատ ավելի ապահով ա, ավելի հեշտ ու դա ձեռքերս ոնն է, ժը նղացած էլ։ Մենք վեր քյունեմ քեցամ հսալ ուժե յուրաց տանը քամակա, մեր տանը քամական էստի քյունս դուզ հղի ա, վեր հասնում ես յուրաց տանը քամակա, սեստի դիքա։ Դե տա դղավ կշնայիս, միշտ դղավ անցկանայիս իմ ջանս, ստի տհաճ ապրումներ ա ունենում։ Էս դիքավը կշնայիս տղը, ոնը սլկվում ա, թա քրե ճանգում, հինչ անգում կարճ ասած, ես լե էնում նկատում վեր էդ ձյուերը դեպի պեքցուր տղից ա վերունգում։ Հասե էս ձյուերին կչվնեն, սեստի լրիվ առաջ ա եկալ, սեստի, մխլա շպրտվալ առաջ, էդ քմակ է լորձոնել, ստի քմակավը։ Դե պատկերացում չեք թա հինչ լուխ շրոտվալ ա, սեստի էդ ձյուերին կչվնեն է առաջ կեց, էդ պատկերը հիշում։ Մին լացիա ինձ ընկալ, էլ կարևոր չի թա ես շտեղս ում ջիլատալ, հինչ ում ռալ, ես էդ ռա երաշո ինչ ում դարձրա, խոխեմ, լի վերում ընկա։ Էլ գյունչում ինքան պիս լացում լա, մինն էլ կավեշ կողքավասանց կենա, մի պեն ասեմ, մի հուսադրող, դե ինչ հուսադրին։ Գյունչում ինչ հոտ էդ լորձը, ստի ես վաղախառնը հվաքալում ած, ստի վեդրան, ստի էդ ձյուերին կչիներեն հատ, երկալ է տիքեցա յուրաց հայաթը, լացում եմ պիս, երևի, լացի սասին իրան ընկեր Ծատրյանը, ընկեր Գասպարյանին հարցնա, ինքն էլ ա դասատու։ Դուս եկալ ասում ա, «Ո, ձյուերը կուտր հատվալ ա, երևի գիտեիս ալև է, մինը պիտի պիրի, հա։ Դե լավ, կոտրած չի, դա վեր կոտրալա լաս մերինիլ։ Լավ, լաս մերինիլ, լաս մերինիլ»։ Էն դու իրաց բասեին ալ աստի կռանը պեցալ, ասում ա, իրեսը լվաց քինի, լաս մերինիլ։ Լվաց հալում եկա, լացինիլ ա, մեր տանը կողքավը ձյուրնը վերստի քեցալ, շկոլ։ Դե ընկեր Գասպարյան դղսկի իմ քինիլ կյալեստի կարծես թա ինքը, նկատալ չպեն չասա։ Մենք վերջ եկամ տոն, սպասում ընկեր Գասպարյանը հունց ա քինեն իրանց տոն, և քանի րոպեից ետ կիլենա մեր տոն իմ ամուսնոտ խոսե։ Հատե տա շատ պիս ապրումներ իմ ունեցալ, որովհետև մեր տանը ես գիտացան, մաման իտ լսկանա, գլխավը յա թկալանա, յա էլամ ավելի մի պիս պենա, ըսլան վեր, իսկ դրանից ավելի պիս վիճակում լի ընկլը։ Ու ես տեսնում ոնց ա ընկեր Գասպարյանը ետ կյամ։ Իմ բախտս պերալավ է, իմ մամաս, էնալ ես տանն էլ ասում չում, վախում պիս։ Մամաս էնալ դեռ բզեն կողքեն կակրած։ Ես են դաղ սկանում, ընկեր Գասպարյանը եկալ ա, խոսում ա, խոսում, ստի գյունչում ինչ ապրումներ եմ ունենում, երբ կյանքում առաջ անգամ տեսամ, իմ մամաս ինձ ոնց ա պաշտպանալ։ Մամաս է պետք է խոսող, դի արդարություն սիրող ա։ Մամաս էլ, լա, էնում սկանում, իմ մամաս ասում ա, բայց մի վեդրա լիգիցյուն կուճի խոխեն թափ շուրկանին, նա տղը հիշկա մի թիքայ ա բոյը։ Էն նա հունց տանար են վեդրան, էն խոխա, մին տղա խոխա չիլալ իրան տվիր, ընկեր Գասպարյան, պիրա տղս ծնար։ Էն խոխա մի վեդրա պենը տանուղա։ Վայ, դուք պատկերացում չեք, ես ինչքանում ինձ լավ զգացալ, վեր իմ մամաս ինձ պաշտպանալ ա։ Մտել ա մի հետ եղա սաղ կյանքումս, մինչև մարդուքինս կն մի հետ եղա դի պաշտպանալ, վեր ես կյանքում տա մոռանում չում լի, եթե շատ ներ պաշտպանած կհիշին։ Էդ առաջի անգամն էլ էլ։ Ու մամաս տանը վեշ չին պինչ ասա, ես էլ ձեմ տա, ես էլ չում գիտացալ, սկացալ իրան զրույցը, մամաս նա պայմանավորվալն վեր, էդ ծուերը մամաս պարբերաբար պիտի հվաք հետա վեր թմամի։ Ու մամաս վեշ չին պեն ասալ չի։ Ու պատկերացում չկլի էդ իմ մոր ինձ պաշտպանելը, էն վեր ես մտածեիս նա թայն վեր քինիմ շկոլ, ինչու մսլան, ոնցում իրեսին իշիլեն, էն վեր ինչունց, էդ լոխ վեր ասма քշելա տարալ էդ վախերս, որովհետև իմ մամաս իմ դլումս վննակացավ։ Այսինքն ինձ պաշտպանալ ա։ Ու դե տա ինձ այնքան մտց տեսա տրալ, վեր ես իմ կյանքումս էլ, իմ հինգել, միշտ էլ, իմ խոխես էլ, իմ թոռներես էլ, էլած պենին հատը ես երբեք խոսում չում, որովհետև ինչու ենք էլած պենին հատը խոխեն երա թռչում, երան կզնում։ Էն մեր ներքին ապրումներ են դերդեն։ Մուք էլ վաղ խոխեն հոգսը չքաշի, մուք մտածում ենք, մուք ճղանք, ծովանք, մս հանգստացնի քիլա։ Всё։ Դանա հետո փշմանում ենք, բայց մուք հայերս մկարում էլ չխոխեն անեն ներողություն խնդրենք։ Չնայած ես միշտ էլ իմ խոխես անայել, իմ թոռներես անայել, եթե ես ինչ երբեն ինձ թույլ չում տամ, թույլ եմ տամ այն ինչ վեր ինձ վայ էլ չի, վեր вообще ինձ տա սեզում չի, մոմենտի տակ, ստրեսի տակ ինչ երբեն, ես անպայման ներողություն եմ խնդրում։ Ու ես թույլ չեմ տամ, ծզել եմ խնդրում։ Միշտ խոցը անկյունը պահացեք։ Դասատվու կողքի, հրիվանու կողքի, հատկապես հնգերունցու կողքեն հատկապես, երբեք իրանց անկյունը պես չթողեք, ինչքան էլ իրանք ծոռ լինեն։ Անպայման իրան պաշտպանացեք, որովհետև ձեր ձեռքեն ա խոխեն ապագան հունց դուք կերտում։ Դա ձեր ձեռքեն ա։ Էն վեր ձուկները ածում են ակվարիումը, ստիկուճի ակվարիում է մաչինի ձուկները, ապրում են, ապրում, իրանց լղացած տեղը էս սալի, էսքան տեղն ա։ Ու իրանց պես թողի նույնիսկ օվկիանոսը, այդ ձուկները էսքան տեղ են լղտլան, իրանք այդ անսահման հնարավորություններ են օգտվելան չուն օվկիանոսի բարիքներան։ Նույնն էլ խոխեքն են։ Վեր մուք լենդի նիսյա տեղը, մեր սեփական հոգսերից, անհաջողություններից ելնել ա մուք խոցը իրա մեր կզնոթունը թափում ենք։ Մուք ինքներս մեր խոցը կապանքների մեջ չենք գցում, դնում ենք սահմանափակումների մեջ, հետո ասում ենք, «Խե, մինին խոխանստի իմս խի, խե, իմս տի տռավ, իմս տի տռավ, իմս տի տռավ»։ Դի ինում չի, վեր երջանիկ մամուն, լավ, ուրախ, ճիշտ մամուն, պապուն կողքան շատ փիս խոխեք են դուսկեն։ Դա դի ինում չի։ Ամեն դոնի մուք պիտի, վեր ասում ա, спрос себя, մուք պիտի մզանա հարցնենք։ Ես ին ինչումնում ես սխալվել։ Այնպես որ, սիրելի հետևորդներ, սա լավ օր եմ ցանկանում։ Միշտ խոցը դլումը կացեք։